ներկայացնել, որ չզեկուցվող հարցերի թվում 3 շատ կարևոր որոշումներ ենք ունեցել, որոնցից 2-ը ներկայացվել են հաստատման կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից. Այդ 2-ից առաջինը վերաբերում է ուսուցիչներին, և 2 հիմնական հարց են կարգավորում այս նախագծով. Առաջին, արտամրցութային կարգով Լեռնային Ղարաբաղից տեղահանված ուսուցիչներին աշխատանքի անցնելու հնարավորություն ենք ընձեռում։ Բոլոր դեպքերում, երբ մենք ունենում ենք թափուր ուսուցչական տեղ, ապա մրցութային կարգ կա նախատեսված։ Այս պահին ըստ նախարարության տվյալների մոտ 1500 այդպիսի աշխատանքային տեղեր կան, որոնց կարող են հավակնել մեր բնի տեղահանված անձանց ուսուցչական մասնագիտություն ունեցողները։ Հետևաբար առաջին հնարավորություն ենք տալիս, որ արտամրցութային կարգով իրենք ընտրեն թափուր աշխատատեղը և հայտ ներկայացնեն այդ տեղը զբաղեցնելու համար։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ կարգավորում ենք, այն է, որ այդ եղանակով այդ աշխատանքային տեղը ընտրած անձը, բացի իր աշխատավարձը, կստանա նաև 30% հավելում իր աշխատավարձի նկատմամբ, որը ըստ ընդհանուր կարգի տեղի է ունենում, երբ որ նախարարությունը գործուղում է որևէ մարս աշխատանքի համար։ Եվ բացի այդ, մենք ունենք բնակավայրեր, որոնք առանձնացրել ենք այդ ցանկում, որտեղ բացի այդ 30% աշխատավարձային հավելումը, լրացուցիչ ևս 50,000-ական դրամ հավելում կվճարենք։ Դրանք են Սյունիքի և Վայոցձորի մարզերի բոլոր բնակավայրերը և Գեղարքունիքի, Ճամբարակ և Վարդենի համայնքների բնակավայրերը, ինչպես նաև Տավուշի մարզի, Նոյեմբերյան, Իջևան և Բերդ համայնքների բնակավայրերը։ Այսինքն, խրախուսելով երկարաժամկետ առումով մարդկանց ընտրությունը դեպի սահմանամերձ այն հատվածներ կամ այն մարզեր, որտեղ մենք կցանկանայինք, որ մարդիկ որոշում կայացնեն, նաև հետագայում այդ ուղղություններով տարբերակված բնակարանային ապահովության ծրագրեր ենք նախատեսում, որ կմշակենք և կներկայացնենք հաստատման։ Ուզում ենք հիմա արդեն որոշակի խթաններ լինեն, որ մարդիկ իրենց որոշումները կայացնելու ժամանակ համեմատության մեջ հաշվի առնեն։ Սա առաջին որոշման էր վերաբերում։ Երկրորդ կարևոր խնդրում, դա կրթության հանրակրթության բլոկում է 2 որոշումներ, ճիշտ է։ 2-ը 1 որոշում է։ Հա, այդ 2-ը 1 որոշում։ Եվ 1 որոշում էլ վերաբերում է ուսանողներին, բարձրագույն և միջին մասնագիտական կրթություն ստացող ուսանողներին հնարավորություն ենք տալիս իրենց ուսումը շարունակել հայաստանյան հաստատություններում, ստանալով կրթաթոշակային աջակցություն, ինչը կօգտագործվի վճարովի ուսման տեղերի դեպքում վճարը կատարելու համար։ Այդպիսի ընդհանուր առմամբ 4,600 ըստ նախնական գնահատականների ուսանողներ կարող են լինել, որոնք կարող են ընտրել իրենց ուսումը շարունակելու հնարավորությունը, 2,100-ը բարձրագույն կրթության մասով և 2,500-ը միջին մասնագիտական կրթության մասով։ Եվ նախարարությունը կատարել է այսպիսի աշխատանք, վերցրել է Հայաստանում տարբեր մասնագիտությունների գծով վարձավճարների չափերը, որոշման հավելվածով սահմանված է, թե որ մասնագիտությունը ընտրելուց այդ կրթաթոշակի չափը որքան կկազմի, և այնտեղ կա 400-ից մինչև 700,000 միջակայք, օրինակ բարձրագույն կրթության տեղերի համար ըստ մասնագիտությունների։ Եթե ուսանողը կընտրի այնպիսի բուհ, որ այս մեր սահմանած չափն է կամ դրանից պակաս, ապա ամբողջ հատուցում կստանա։ Եթե կընտրի այնպիսի բուհ, որտեղ մի քիչ ավել է այդ վճարը, ապա մեր տված այդ, օրինակ, 450,000 դրամին կարող է ավելացնել ևս 30,000 դրամ տարեկան, որ այդ վճարը կատարի։ Բայց ընդհանուր առմամբ բոլորին ըստ էության միջինացված այս աջակցությունը ցուցաբերելով, մենք հնարավորություն ենք տալիս ընտրել այնպիսի բուհ, որ պետության տված աջակցությունը բավարար կլինի կրթությունը առանց իրենց կողմից հավելման շարունակելու համար։ Սա կրթությանը վերաբերող 2 որոշումներն էին, և 1 առողջապահության բնագավառում աշխատողների համար որոշման նախագիծ ենք ներկայացրել հաստատման, դա վերաբերում է նրան, որ առողջապահության բնագավառում ըստ մեր կարգավորումների պահանջվում են որոշակի կրեդիտներ, որոնք որ պետք է տվյալ աշխատակցի կողմից հավաքված լինեն աշխատանքային ստաժի կամ մասնագիտական վերապատրաստման հատուկ դասընթացներ անցնելու համար, դա օրենքի պահանջ է, հաշվի առնելով, որ բնի տեղահանվածները կարող է որոշակի դեպքերում այդ պահանջներին չբավարարեն, որովհետև Լեռնային Ղարաբաղում այդպիսի համակարգ դեռևս ներդրված չի եղել, մենք օրենքի նախագիծ ենք պատրաստել, որ ներկայացնենք ազգային ժողով և հաստատենք, որպեսզի անցումային ժամանակահատված տանք մինչև 2025 թվականի հունվարի 1-ը, որ առանց այդ պահանջը բավարարելու իրենք հնարավորություն ունենան աշխատել
ընդհանրացում էլ համապատասխանություն կապահովեն այդ պահանջներին եւ 2025 թվականի հունվարի 1-ից այդ աշխատատեղերը կզբաղեցնեն այնպես ինչպես Հայաստանի Հանրապետությունում այդ ոլորտի մասնագետները զբաղեցնում էին այսինքն այս 1 տարի եւ 3 ամիսը եւ եթե անհրաժեշտ լինի մենք հետագայում կարող ենք այդ ժամանակահատվածը եւս մի քանի ամսով ավելացնել բոլորին հնարավորություն տալով այդ համապատասխանեցման ընթացքը սահուն ձևով իրականացնելու համար Սրանք էին նաև այն երեք որոշումները, որ այսօր չզեկուցող հարցերի թվում մենք հաստատեցինք։ Տիկին Անդրեասյան, ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն, պան վարչապետ, ըստ էության պան Խաչատրյանը արդեն ներկայացրեց մեր երկու նախագծերի էությունը եւ մենք կարծում ենք, որ հատկապես ուսուցիչների մասով այս պահին արդեն ունենք մեծ հետաքրքրություն։ Պետք է նշեմ, որ դիմելու պայմանները հնարավորինս հեշտացված են։ Հենց վաղվանից կգործի հարթակը էլեկտրոնային, որտեղ ուսուցիչները ընդամենը մուտքագրելով իրենց էլեկտրոնային հասցեն, կգրանցվեն եւ արդեն իսկ այդ էլեկտրոնային հարթակում հասանելի կդառնա թափուր աշխատատեղերի մասին ամբողջ ինֆորմացիան։ Ընդ որում դա խմբավորված է ըստ դասավանդման առարկաների եւ ըստ բնակավայրերի։ Այսինքն օրինակ եթե քիմիայի ուսուցիչ է մուտք գործում, ինքը միանգամից կտեսնի թե քիմիայի գծով քանի թափուր աշխատատեղ կա եւ որ բնակավայրերում եւ արդեն կախված այն հեռանկարից թե որտեղ է իր բնակավայրը պատկերացնում, հետագա առաջիկա միջնաժամկետ առնվազն կտրվածքով կկարողանա ընտրել։ Ընդ որում հնարավորություն ենք տվել, որ մեկ անգամ ընտրելուց հետո, եթե ինչ-ինչ պատճառներով կեցություն այդտեղ հնարավոր չի կազմակերպել, 10-օրյա ժամկետում կկարողանա չեղարկել եւ եւս մեկ անգամ նույն տրամաբանությամբ օգտվել համակարգից ու այս ընթացքում նաեւ հնարավորինս հեշտացրել ենք փաստաթղթերի հետ կապված խնդիրները, հասկանալով, որ մարդիկ այս պահին կարող են իրենց հետ չունենալ այն ամբողջ անհրաժեշտ փաստաթղթերը, որոնք պահանջվում են աշխատանքի ընդունվելիս եւ այս տեսանկյունից նույնպես խնդիրներ չեն առաջանա։ Ինչ վերաբերում է ուսանողների աջակցությանը, նշեմ, որ կրթաթոշակի առավելագույն չափեր այնպիսին են, որ մենք վստահ ենք, որ ուսանողների գրեթե ամբողջությամբ կկարողանանք ամբողջությամբ փոխհատուցել նրանց ուսման վարձը, այսինքն լրացուցիչ ավելացման կարիք կարող են չունենալ, որտեղ ընտրված են իրատեսական կրթաթոշակի չափեր, եւ կուզեմ նշել, որ արդեն իսկ մեզ դիմել են ավելի քան 500 ուսանողներ բուհական համակարգից եւ նույնքան էլ միջին մասնագիտական կրթության համակարգից, եւ արդեն իսկ այս որոշումը պահանջված է ու սրանից հետո, որտեղ սրանով կարգավորում ենք նաեւ նրանց ընդունելության տեղափոխման հնարավորությունը, էլի փաստաթղթերի մասով եւ կրթական ծրագրի տարբերությունների մասով կարգավորումներ ընձեռելով, այս ընթացքում նույնպես խոչընդոտներ չեն ունենա։ Այնպես որ կարծում եմ, որ այս պահին կկարողանանք ուսանողների կրթության իրավունքը վերականգնել շատ արագ, իսկ ուսուցիչների մասով էլ կստեղծենք հնարավորություն ընդգրկվել ու մասնագիտական աշխատանքի շարունակություն ունենալ։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, իսկ ուսանողների տեղաբաշխումը ո՞նց է տեղի ունենալու։ Քանի որ մենք ունենք նաև մարզային հաստատություններ, հատկապես քոլեջներ եւ ուսումնարաններ ունենք մեծ թվով, որոնք գործում են մարզերի տարբեր բնակավայրերում, այս պահին նրանք կկարողանան ընտրել իրենց ամենամոտ ուսումնական հաստատությունը եւ իհարկե կախված է նաեւ մասնագիտությունից, որտեւ գուցե սովորել են մի մասնագիտությամբ, որը տվյալ ամենամոտ ուսումնական հաստատությունում չկա։ Այդ դեպքում ամեն դեպքում մենք իրենց թողել ենք ազատ, հասկանալով նաև, որ մարդիկ իրենց կեցության տեղի որոշման փուլում են, հենց այդ պատճառով գնացել ենք կրթաթոշակի ճանապարհով, որպեսզի իրենք հասկանան, որ ունեն այդ գումարը եւ իրենց մոտ ուսումնական հաստատություններից ընտրեն ամենահարմարը, որտեղ կկարողանան կրթությունը շարունակել։ Իսկ ուսումնական հաստատությունները իրենց հերթին հանձնարարված է, որ հնարավորինս հեշտ այդ համալրումը իրականացնեն։ Այո, եւ ասեմ, մենք նաեւ կարգավորել ենք այս նախագծով այդ տարբերությունների հարցերը, կան որոշ կրթական ծրագրեր, որոնցով կրթություն իրականացվել է Լեռնային Ղարաբաղում, որոնցով մեր մոտ չի իրականացվում կրթություն կամ հակառակ, այս բոլոր դեպքերի կարգավորումներ ենք տվել, որպեսզի խոչընդոտներ չառաջանան։ Իսկ այս դեպքում էլ են, չէ՞, ուսման վարձեր եւ այլն հետած գծելիությունը ապահովելու է, անկանխիկ գործարքներով է արվելու ամբողջը, որպեսզի այլ հարցեր չծագի։
միանշանակ ասեմ ձեզ, որ ֆիզիկապես գումարը փոխանցվելու է ուսումնական հաստատությունների։ Այսինքն ֆիզիկական անձանց փոխանցումների կարիք չի լինի, ուսանողը կընտրի ուսումնական հաստատությունը, կկնքի պայմանագիր և փոխանցումը կարվի ուղիղ ուսումնական հաստատության։ Իսկ դպրոցականների մասով ինչ վիճակ ունենք և ինչ լուծում ենք դրա։ Դպրոցականների մասով այսօր առավոտյան տվյալներով արդեն ավելի քան 13,000 երեխաներ մեր դպրոցներում են, ինչը կազմում է թիրախային խմբի մոտավորապես 62%-ը և ամեն օր մի քանի հազարով ավելանում է երեխաների թիվը, ես կարծում եմ, որ մինչև եկող շաբաթվա կեսերը պետք է փորձենք ամբողջությամբ ընդգրկել երեխաներին դպրոցներում, մի քանի կոնկրետ տեղերում ունենք տրանսպորտային ծառայությունների կազմակերպման խնդիր, դրանք այն վայրերն են, որտեղ երեխաները տեղակայված են ավելի մեծ խմբերով, ժամանակավոր կացարաններում, այս պահին հյուրատներում, հանգստյան գոտիներում, և դա նույնպես քննարկել ենք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ, այդ հարցերը նույնպես կարգավորվում են։ Զուգահեռաբար դասագրքերի հետ կապված լրացուցիչ խմբականակներով այս շաբաթ արդեն պատվերը գնացել է, երեխաները ապահովում են, նաև ուզում եմ ընդգծել անվճար, որովհետև որոշ դեպքերում հարցեր է առաջացնում, արդյոք թե պետք է դասագրքերի համար վճարել, ոչ դասագրքերի համար վճարել պետք չի, դրանք տրվում են անվճար։ Իհարկե պետք է նշեմ, պարոն վարչապետ, որ մենք փորձում ենք առաջին հերթին երեխաներին ուղղորդել այն դպրոցներ, որտեղ կան ազատ տեղեր, և այն դեպքում, երբ որ ազատ տեղերը ամբողջությամբ լրացած են, նոր նրանց ընդգրկում է անել արդեն ծանրաբեռնված դպրոցներում, բայց սա հնդացս կարգավորվող գործընթաց է, և մենք սերտորեն աշխատում ենք թե մարզպետների աշխատակազմի հետ, թե քաղաքապետանի հետ, որպեսզի բոլոր հարցերը արագ կարգավորվեն։ Բայց այստեղ էլ մեր քաղաքականությունը պետք է այն լինի, որ դպրոցների